Այսօր ողջ օրվա ընթացքում Հակառակորդը ողջ Արցախյան ճամանի երկայնքով շարունակել է հարցագողական գործողությունները տարբեր ուղություններով։ Ակտիվ է եղել, ինչպես հյուսային ուղությունը, այնպես էլ կենտրոնական եւ հարավային ուղությունները։ Կենտրոնական ուղությամբ, ինչպես արդեն հայտնել է Արցախի նախագահի իշխանությունը, մարտական գործողություններ են ընդացել կոնկրետ բնակավայրերի ուղությամբ այդ մարտական գործողությունները այդ օջախային մարտերը, որոնք իրենցից ներկայացնում են ըստ էության տարբեր դիվերսիոն խմբերի ներթափանցումներ, կոնկրետ փոքր բնակավայրեր եւ հังուցային ճանապարհային, ուրումեն հังուցային կետեր, այս պահին էլ շարունակվում են։ Հարավում՝ տարբեր կետերում, տարբեր օջախների, այսպես հատվածներում հակառակորդի տարբեր զորախմբերը փորձել են արաշխացում ապահովել ինչպես դեպի արևմուտք, այնպես էլ դեպի հյուսիս եւ հյուսիս արևմուտք։ Բոլոր arasqavasman փորձերը կասեցվել են որոշ տեղերում հետ են շփրտվել հակառակորդին պատճառելով զգալի թվով կորուստներ, այդ թվում նաեւ զրահտեխնիկայի կորուստներ։ Հիմնական մարտական գործողությունները ընդնանում են հրետանային համազարկերի, հրետանային միջոցների կիրառմամբ, նվազագույն հետևակի կիրառությամբ։ Այսօր вороշ հատվածներում կիրառվել է ակտիվորեն նաև օթային հարձակման միջոցները, մասնավորապես դասական մարտավարական օթուր։ Ինչպես պաշտպանության բանակը արդեն հայտնեց, խոցել են մեկ յևս մեկ թուրքական արժادرության բայրագثار տեսակի անոթաչու թրջող սարկ։ Հիմնականում սա է եղել իրավիճակը։